Սուրբ Ձատիկից հետո առևտրային խոշոր ցանցերում ձուն կրկին վաճառվում է հատը 70-ից 72 դրամով։ Սեփական ուսումնասիրություններից հետո ազատությանն ասում է թռչնաբույծների միության նախագահ Սերգեյ Ստեփանյանը։ Ձատիկին նախորդած օրերին զվիգինը դարձել էր 100 և ավելի դրամ։ Ստեփանյանի դիտարկմամբ նման գնային տատանումը նշանակում է, որ 10-ից 15 օրերի ընթացքում ձվի շուկայում արհեստական դեֆիցիտ ու սպառողների մոտ խուճապ առաջացնելու համար նպատակադրված գործողություններ են արվել, որը հանգեցրել է ձվի գնի բարձրացմանը։ Համավարակով պայմանավորված փակ ճանապարհներ, պատերազմ, նախորդ տարիներին ձվի ավելցուկին հաջորդած ածան հավերի գլխաքանակի ուշացած թարմացում, սրանք են ըստ Ստեփանյանի թանկացման հիմնական պատճառները, բայց ասաց պետական աջակցություն չեղավ, փոխարեն նարիթից օգտվողներ եղան։ Պետական մոտեցում էր պետք, որ արտադրողների հետ միասին պետական աջակցություն տոմային տնտեսություն ստեղծել, գոնե գետ մի հատ։ Արտադրողներ արդեն ինչ ասում են իրանց ծավալները, վախենում են, ասում են ավելի լավ է քիչ-քիչ արտադրենք, քան թե արտադրենք շատ լինի ու թափենք։ Այդ պահին որևիցե մեկը ձեռք չմեկնեց արտադրողին, նրանից էլ օգտվեցին վերավաճառողներն ու ցանցը, որը միանգամից տեսավ, որ դեֆիցիտ առաջանում շուկայում, խուճապ է, բոլորը պատրաստ են 100 դրամով ձուն գնել, միանգամից գները բարձրացրեցին ցանցում։ Թե ինչ կատարվեց Ձատիկի օրերին ձվի շուկայում, տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովից կասեն 90 օրյա ժամկետում։ Վարույթ են հարուցել, որ պարզեն, արդյոք գերիշխող դիրք ունեցողների վարքագծի հետևանքով է շուկայում ձվի գինը բարձրացել։ Հանձնաժողովի նախագահ Գեղամ Գևորքյանն Ազատության եթերում ընդգծեց, իրենք գին վերահսկելու լիազորություն չունեն։ Եթե գերիշխող դիրք ունեցող կա, նման վարքագիծը անընդունելի է։ Գերիշխող դիրք ունեցողների վարքագիծ ուսումնասիրելու համար մենք վարույթ ենք հարուցել, բայց դրանից 7 ընկերություն է, բայց հակամրցակցայինով է 7, ընդհանրապես 3-4 ընկերությունը, որ ունեն այսօր գերիշխող դիրք, մենք հնարավոր վարկածը նայում ենք, որպեսզի ասենք հանրությանը, այո, գիտեք, օրինակ այս ֆիրմայի ձվի գնի բարձացումը օբյեկտիվ չէր տնտեսապես, եւ դրա համար մենք իրեն պատասխանատվության ենք ենթարկել, կարմկար հակամրցակցային համաձայնություն պակասուր ստեղծելու համար։ Նախորդ տարվա նույն ամսվա համեմատ 78.2%-ով թանկացած ձվից բացի թանկացել են առաջնային սպառման գրեթե բոլոր մթերքները։ Վիճակագրական կոմիտեի 3 հրապարակած տվյալներով նախորդ տարվա մարտ ամսվա համեմատ այս տարվա մարտին սպառողական շուկայում գնաճը կազմել է 5.8%։ Օրինակ միջքը 10.9%-ով է թանկացել, բանջարեղենը 1.4%, կարաքնուձեթը 62.2%-ով, շաքարը, շաքարավազը 40.9%-ով, կաթնամթերքը 16.5%-ով, մսամթերքը 3.4%-ով, իսկ ահա 9.4%-ով էլ հացաբուլկեղենն ու ձավարեղենն է թանկացել։ Մնացածը թվում են անցորդներն ու նեղսրտում, ինչպես նորմալ սնվեն։ Կարակը երեկ առել եմ կիլոն 5000-ով։ Նախկինում Նախկինում 3-3.5, մինչև 4, լավ։ Խայտառակություն տեսել եմ, էլ մնացած ինչ ասեմ։ Դու այմար Թունձնից լավ չգիտես, բոլորն էլ թանկացել։ Ամեն ինչն էլ թանկացել է, կանաչից բռնած, նույն ձվից բռնած, կարակից վերջացած, միսը։ Իմ գրպանի համար դա մեծ հարված է, ոչ միայն իմ գրպանի, թոշակառունների գրպանի համար, դուք ինքներդ տեսեք, 30-35,000 թոշակ ստանում մարդը, բայց գումարը ոչ թե չի բավականացնում, ծերին դաժե չի կարող ասցնի։ Մինիմալ աշխատավարձ ստանում ենք, մեջը բան չկա։ Ձեթը որ ահա որ թանկացել է, ահա որ։ Նախկինում որքանով էի գնում, հիմա 500, 500-ից հիմա 800, 1000, 1400-ից ունեմ ես գնել։ Ձուն դե խորիք չկա, ես էլ թոշակառում ապրել չեմ կարող։ Կենտրոնական բանկի կանխատեսումներով մինչև տարեվերջ գնաճը կվերադառնա իր նորմալ թիրախային մակարդակին։ Ազգային ժողովի տնտեսական հարցերի հանձնաժողովի նախագահ Բաբկեն Թունյանն է ասում։ Լրագրողների հետ զրույցում նա նույնպես նշել է, որ ապրանքների գների վրա կառավարությունն ուղիղ ազդեցություն չունի, հատկապես եթե դրանց մի մասն արդեն բարձր գնով են ներմուծվել։ Իշխող Իմ Քայլը խմբակցության անդամի խոսքով, կառավարությունը պետք է այնպես անի, որ տնտեսական աճն արագ վերականգնվի։ Դա էլ ըստ նրա կնպաստի մարդկանց եկամտի աճին։ Թունյանն ընդունում է, կառավարությունը պետք է սոցիալապես խոցելի խմբերին աջակցի, բայց այնպես, որ դա ավելի չնպաստի գնաճին։ Եթե մենք հիմա վերցնենք ուղղակի այս պահին, արդ վերցնելով թոշակներ բարձրացնենք կամ աշխատավարձեր բարձրացնենք, դրան խնդիրը չի լուծի, որովհետև դա իրական ավելի մեծ գնաճի է բերելու։ Այսքան տնտեսությունը գները իրական համարժեքա չէ։